ինչ-ես գազազումին վիրավոր սիրտ, որ գազազումես ինչ պիտի անես, աշխարհ իրեն ճամփով կընթանա, դու խեղճ, դու անզոր, ինչ պիտի անես, մարդն այս աշխարհում ինչպես մի թռչուն, անդուր ու անել մեծ վանդակի մեջ, սիրտիմ, գազազիս ինչ պիտի անես, անդուր ու անել այս վանդակի մեջ, մարդ ծնածորից գերեզմանի հետ շղթայված է բիրկ, ուր էլ որ երթա, սիրտիմ, գազազիս ինչ պիտի անես, ուր պիտի թռնիս թևերից շղթա, տոկա, համբերիր, իմ վիրավոր սիրտ, վճիտ հայացքով աշխարհին նայիր, աշխարհը իրեն ճամփով կընթանա, էյ, վիրավոր սիրտ, դու մի գազազիր.